În zi, ar să cam, trebuie ce orice. Este zi, mă de timp că pară de la mea. Temele că se arăzare. Nu, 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 pastor în pedi corzanele de pardi. Cine știe în pedi corzanele? Ori mi-e că el nu te-a vantat milion, dar am ce buze pe de-aia în buge. Deci, dacă nu e ca un corzeh haruțel, nu e un haruțeh, e de dramatic. Să. Deci, ce e? Când e ca un corzeh haruțel, când nu e un pulume, e vreun astfel de pedițan, e un Avakanin tânărătă hamănkain cuică unețmațcă, tarațcnere, șenchere, kangarnere e vai. Hamănki unețmațcă, kangari mageresăne, maităne, hohoțăne. Tără hamăr avakanin orencov liazoluțiunul unui tiluțiune, ne-l tără. Tarbeluțiunea stăne, masnavor biznesă, mi-i harnă avakanin unețmațcă, avakanin țărești. Avakanin e vorășul care a țărești. Tata e nici amână, că e pe tată te veți. Or partadis de tare caspare de vejare de 10 milioane. Tadi, tadi patrucțiune. U mezic scrie pară să ne nexe, duc te vei, e vor perit pogote vi, 10 milioane parli. E nu jama de vor perit ca așa de arice te, e vor perit pogote vi. Ai vor de fie de pogote. Jorcea, tada e de Կարող է ունի մեր դրություն մի հատ ժամանակ կա երբ կա երբ ես կողմ եմ այդ անասուններ պահելու համար ավականին սահմանել է Գյումրի քաղաքում 0 տեղական դուրք այսինքն կով խոս ինչ անում է ընդանի կենթանի դեր բա ես պետք է առաջարկեմ կով պահողների խոս պահողների համար հարգեր դնել ցիկ օրինակ որտեղ իրավունքում է ավականին հարգ դնել ընդանի կենթանի պահելու վրա տեսակներով չգիտեմ ինչպես եւ այլն հիմա 0 է դի եւ 0 է կանգարի Տրույկա չափը, անցած տարվա դեկտեմբերի որոշումով թարմացված է տրույկա չափերը 0 են դարձել։ Կարող է ունի մի դրություն, ասեմ որ այս հարցը արդեն կարգավորվի, դա նորմալ կարող է մարդիկ ինչ որ ընկերություն ունենի կամ չգիտեմ, տարբեր ընկերություններ ունեն, որոնք են կանգառների սպասարկումը, ծառայություններ մատուցել։ Այդ ժամանակ բերեք դնանք ինչ որ վարձավճար։ Հիմի եղած մինչև այս եղած բարդակը որ նոր եղել է, այդ որ Հավաքենք ու քաղաք մտնում է 60000 դրամ։ Հավաքում ենք ու քաղաք մտնում է 60-ից քաղաքը կտուկով է չհասցնա։ Եթե այդ մարդիկ չեն ուզեցել ուզել վախտին, վեճը առաջացել, տալի են տվել, դու ձեր գործերը եք հասցնում, քո ձեր մասի չէ, ձեզի չեն տվել։ Ձեր գործի ձեզի չեն տվել։ Տվել են ընկերությանը, որ նա քերացել է ինչքան գիտե իր պայմանները։ Հարցնանը, հարցնանը։ Սո Այն մեր պահանջը ելնելով իրո մենք գործազուր չդառնանք ով գուզեն օրինակը ացնեն ինչ չէ գուզեն են ուրեմն քաղաքը պահանջում են դրանքը ցնեն մեր աշխատը բարդադիր չի որ անաց ելնեց եկա ասեն դուք դուք մտածեք հնարավոր չէ դի հնարավոր չէ որ քաղաքը պահանջում է չէ դի քաղաքը իմի այն այսպես չոր աշխատանք ձեր դիցեզի համար որը դուք կնանակ են չէ մեզ աշխատանք ինչ որ ուրիշ աշխատանք դիպե կարող Ազի շուտ կեն, ընդառաջ չէ, ես ինչի ուրիշ արդեր չունի, կամենա կանգարը առաջ չէ, ուրիշ գործերը կամ բնության է։ Համարեքոր դեամպանը բոլոր մասները դիխոներով աշխատանքները միրոնը, միրոնը, ես մասնութը նրեկը խոտաժում է։ Եմ որ եղել է, օրինակալում կարոնն է օրեկա, ինչը, Վերուշկա է դրաձեղերի վրա դայել եմ ուզել, իմի ես չգիտեմ, այն անած ձեղերը, այն դեղ ուզել եմ, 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 ուզել եմ
ես միայն մի բան գիտեմ, որ ես ամեն տարի մի անգամ տեղեկանք եմ տարել մեր հիմնարկի, ծերնարկություն, տարել եմ թոշակ, թոշակ հավելացրել, ստաժս եմ նմանապես. Հիմի, մեր չարշարակ եմ, որ դարդուն եմ առաջվանուման, կտրոն տանվեզի օրինական, մենք յուրաքանչյուր վարող ձեպոր պահանջեց կտրոնը, կրբաններից ուսանենք կտրոնը տան, գումարներ ստանենք։ Հիմի դուք լավ գիտեք որ, տասը մեկենա, եթե կայնա ձերնում, իմը չեն տալիս, մեկն էլ տալ, չկա ասպաս գիտեք։ Ու ես ոչ մեկին, ոչ մեկին։ Հիմի ներկայումս իրավունք չունի նստիվ որ փոխտուր կամ մի տա։ Այդպես է, հավաքարը։ Ես իմ մարդկությունս կենեմ, իրան մեկեն այն տերկերնի, իրան մարդավարգը ճանապարհին, թե մեկեն անցան տվալ տվալ չատավալ պետին ասպաս։ Հասկանալի, որ եմ հավաքանի, որոշի որ անվճար է։ Հիմա, դուք կոգնել որ մարդը կա հատուցեք ան չի հատուցեք, ձեր որձնը։ Հրոպեն հեղ չի բողոք եդի ես լավ գիտեմ։ Ով կուկաքս է։ դուք էլ եք ասում, որ խաղականում որոշում եք։ Ես նսել եմ, որ բողոք էլ եմ, միշտ հարցրել եմ, ով է բողոք է, պարզել եմ բողոք չի։ Եվ ես ովքեր եմ բողոք թեն օրինական ժամանակը, թե իմի անօրինական կայնած է, իմ մոտս ոչ մի բայոնակ եղը, ոչ մի կարի մերը, ոչ մի բանը, ոչ մի բանը չէ, մի բանը չէ, մեզի ամենակրխավոր է պտեք որ է, ավականի որոշեց լուզարգավ։ Ավականի որպես աշխատող քաղաքապետարանի դարմասատակերտեն, որպես քաղաքապետարանի աշխատող իշխոսենք… Ինչ են եք դուք էտա։ Մենք կարգիք սովորականի պես քաղաքապետարանի… Եվ չեք պատկերացնել, ես իրան օրեր եք կուզեմ, բայդ են հարգությունը։ Քաղաքապետարանի աշխատակազմի ղեկավարն է, կա քաղաքապետ, որոնք գործադիր կառավարումն են իրականացնում։ Ավականի որոշեցա համայնքի ունեցվածքի տնօրինման ձևը, ծախսերը եւ հարգերը, դուրքերը եւ այլն։ Հաշվի առնելով այն, որ պատմեցի, նորից չպատմեմ։ Ավականի որոշել է, որ ամենահեշտ խնդրումը լուծելու եղանակը կոռուպցիա քոկահանելու։ Հա, այն որոշում կոռուպցիա քոկահանելու եղանակը է դա։ Չմտի եղնի բաց։ Որովհետեւ երբ որ հավաքվիկը կուբամետրով փող վերջում բերնիկը 60,000 կնծվի քաղաքապետարանի, ես է հավաքել։ Դի եղավ ու ծիծ էսի ծեր կարն։ Դուք աշխատանք ունիք շատ հաջելի է, բայց սա քաղաքը ձեր միջոցով քերեին տանեին, չիտե ոչ քաղաքապետարան բերեին դեպի ժամը։ Չէ, ուրիշ է եղել, հասկացա, ուրիշ է եղել, հիմա դրա փոքը տալու եղանակը այդ պահին։ Եղել է դա։ Հիմա եթե դուք ինչ որ կարող հավաքվի կազմակերպություն հիմնեք, չիտեմ, որոշեք այդ բիզնեսով զբաղվեք, կամ դիմեք քաղաքապետին, ասեք, մեզի որևէ գործ ապահովեք։ Կանգառները սահմանված է անվճար, ժողովուրդ։ Ավականին եղավ 4 տարի որոշել է հեշտո ամեն անգամ որոշել է։ Սահմանված է անվճար։ Դուք կարա որ կոկնեի այդ մարդիկ փոխադրության ու փոխադրության չեն փոխադրում։ Ձեր ուրիշ բան է դաշտի։ Բայց չէ բան ավականին, միշարի։ Որակ է գնի։ Չի կարկատը բանի։ Մարզայինի նորա։ Ոստի կարտես բանի քանի քանի քանի։ Ես հանցալու ձեր մեկի չէ։ Հասկացա։ Ես մի քանի անգամ ձեզնից ձեր ընկերներ։ Գիտեմ, ստացել եմ փողոքները ու բացադրել եմ հետեւյալը։ Եթե մոդենա ձեզի որևէ միլիցա կսեոշ, չգիտեմ, իրավունք չունիք ստեղ կայնելու, ասենք որ մենք իրավունք ունենք կայնելու։ Ուրիշ բան որ մենք իրավունք չունենք մարդուս դիպենք, որ մեզի վճարեն։ Եթե դուք 1000 միլիոնատ օրինակ եմ բերել, սա աշխարհում տարածված է, դրան մոտ կայնած է խանութի, դրան մոտ մարդը կանգնած է, ձեզ նման, մեկը դուստուկ ասպես ծանը, դժվարանա դա ավտոին հասցնեք, ասա օգնեմ քեզի, հասցնեմ, ասա հասցրու, հասցնեք ինչա, իր փողը հնեք ու դա, չգիտեմ, ինչ որ մտքից անցավ, տեղեր կա որ դի մոտավորապես 100 ունի սահմանած, 1 դոլարն է։ Շատ լավ գիտեմ, 1000 անգամ ես էլ եմ օգտվել եմ։ Մարդը դրան կողքը կանգնած է խանութի, վեշերով այդպես դուրը բացեցը, փագեցը, ձեռքը բաշակեցը, գծերը մեջ է ծառայության դիմորացկանություն չէ։ Այս ձերի կողքը հեչ մե միլիցին չի համարձակվի, գասը թե այն արդեն չի ես կարին, այստեղ չի օգտվես այս բան։
Adică polorovin alt bani, și vorbim. Երբ որ ես ասի, որ Մոդենա նեղություն կուտա, ապա 100 անգամ սրեմ։ Զանգել կընձի կամ նայեմ այդ որ միլիցինոր, որ քսե դու իրավունք ունես շոֆերին օգնես ավտո յետ տալով դուրս բերել։